Ողջույն աղջիկներս, այսօր ապրիլի 7-ն է եւ սրտան շնորհավորում եմ մեր միամսյակը։ Այսօր վերջապես վերջացավ մեր միամսյակը։ Եվ ցանկանում եմ ձեզ առողջություն, երջանկություն, կանացի գեղեցկություն, հաճան։ Սա մինի մայքն է։ Հո բոլս, այդ քեզ փոքր է։ Հա։ Որ մեծանա, կհոգնի։ Որ մեծանաս կհոգնես բոլս։ Հա։ Նենա, ես քիչի մաշեք, հետո Որ դու Էլինայի տարիքում էր, քո մազերն էլ շատ քիչ, մազ ընդհանրապես դու չունեիր։ Քիչ երկարեց։ Բայց հիմա Էլինան ավելի շատ մազ ունի, քան այն ժամանակ դու։ Հա, բոլես։ Ստեղան։ Հա։ Եկանք հասանք երեխեք ջան, պիտի օրոշկա։ Մեքենա ու են գալի, մեր հետաներից շատ հեռացի օրոշկեն։ Չեն բերել են աղջիկներս։ Աղջիկներս հենց նոր ենք տուն եկել, մեր երեխեքը դեռ քնածեն։ Ինչ զարմանալի է։ Էլինայի համար հարցնում եք Աննա ջան, անցել եք հավելյալ կերերի, թե ոչ։ Արդեն այո, բանան եմ տալիս, խնձոր եմ տալիս, այսօր կաշային լսել, որպեսզի կաշատան 6 պլյուսը 4-ից աշկը ստարտում է 6 ամսական։ Ինչպես որ փորձում եք։ Տաթեր եմ վերցրել, արդեն 6 պլյուս 2 համարն է։ Այդտեղ շատ հարավ է։ Այստեղ 3-1 սեպտեր եմ դնել մեզ համար, լոլիկ պիցայի համար, պղպեղ պիցայի համար, այս պղպեղի սերմերը ցանել եմ արդեն, այսենց նույց կապ, հիմնականում շատ եմ վերցնում, որ ամենով չգնամ կաթի համար խանութ։ Այսպես պղպրի դերը երիկի համար կլեմ, այստեղ վերանետինք պատվիրել, արդեն եկել են, գույները մոտիկից ցույց կտամ։ Այստեղ այս որ կսենք, առենք խանութից և տրոսիկ ենք ձախստեմ։ Տրոսիկները երեխեք շատ հարմարը երեխային, այդ ինչ լավն է, տակդիրները սեղմում, հարմար չի։ Այս ու ամ դուրը ճաղթում։ Ինչ-որ մեկը դուր է ջարդում։ Այդպես աղջիկներ, հիմա մի հատ սուրճ խմենք, քանի քանաձներ ապրեն, անցնենք առաջ, հա, խմորը հասունացել արդեն։ Ասել արդեն մի տեղ։ Ինչ խմոր է արել Աննան։ Սա յուղով է։ Ձեռներս մեծ փոսել օփան։ Ուրքի ծովում եմ երեխեք ջան։ Հա։ Տեսնենք ինչպես։ Ինչպես տեսնում ես, ոնց ձախ դեղին օպե։ Հա, մի հատ ուտի եմ գցել, մի հատ էլ բաց։ Հա։ Երկու ցանկ։ Կաթոբա։ Չէ, ջրով եմ բերել ցանկ։ Ընտիրա։
Աղջիկներս, քանի որ այսօր ապրիլի 7-ը, պատրաստվում եմ տորտ թխել եւ ինչպես միշտ պատրաստում եմ թխելի բիսկվիտ։ Ես միշտ իմ բաղադրատոմսով եմ պատրաստում, այս անգամ որոշեցի մի փոքր փորձարկում անել եւ խմորին ավելացնել խտացրած կաթ։ Տեսնենք ինչպես կստացվի։ Ինձ թվում ավելի նուրբ եւ ավելի փափուկ կստացվի, դեռ չեմ փորձել։ Առաջի անգամ եմ խմորի մեջ խտացրած կաթ ավելացնում։ Հիմա տեսնենք ինչպես կստացվի, անպայման կկիսվեմ ձեր հետ, թե ինչպես է թխվել, եւ կարող եք դուք էլ ավելացնել բիսկվիտի խմորին մեջ ընդամենը 2 ճաշի գդալ խտացրած կաթ, բայց ամեն դեպքում այնպես կանեք, որպեսզի խտացրած կաթը շատ ջրիկ չլինի, հա, մի քիչ պինդ լինի, որպեսզի ավելի լավ ստացվի, խմորը ջրիկ չստացվի։ Պատրաստ է աղջիկներս, արդեն խմորը ավելացնում ենք ալյուրը, փխրեցուցիչը եւ վերջ, պատրաստ է թխվելու։ Ես միշտ ավելացնում եմ 250-ից 260 գրամ ալյուր, ալյուրը մազմասն ավելացնում, որ եթե արդեն տեսնեմ խմորը պինդ է, էլ չավելացնեմ, որպեսզի շատ պինդ խմոր չստանան կարծունքում։ Մեր խմոր աղջիկներս, ինչպես տեսնում եք, արդեն պատրաստ է, հիմա թխում ենք, թխելու ենք 180 ջերմաստիճանի տակ, զգուշ կլինեք չվառվի։ Կրեմը աղջիկներս պատրաստում եմ կարագով, խտացրած կաթով, եւ եթե կարագով եմ պատրաստում, անպայման կրեմի մեջ ավելացնում եմ վանիլ, որպեսզի կարագի համը չգա։ Եվ ինչպես տեսնում եք աղջիկներս, մեր բիսկվիտը արդեն պատրաստ է, ընդդիր է ստացվի աղջիկներս, այնպես որ կարող եք մի փոքր խտացրած կաթ ավելացնել խմորին։ Սիրելիներս, տեսեք ինչ ընդդիր է ստացվել ներսը, նայեք ինչպես է թխվել, շատ սիրուն բարձրացել է եւ երեխեք շատ համեղ է ստացվել, պատրաստեք սիրով եւ գոհացեք ձեր ընտանիքի անդամներին։ Եվս մեկ անգամ շնորհավոր մեր միամսյակը։ Նաման ջրում է, իրանք լողանում են, իրանք ջուրա պետք, հաճան, մայ փոշոտ է, ջուրը լսնում ենք, մաքրվում են, այս ձև ենք բույսերը պահում է երկնքում, դու անես, սերեխ եք ենք փոքր էր, դպրոցից առաբերեցի, լավ ջրում ենք, ահա, հաճան, եթե դուք բակ չունեք, կարող եք լոգարանում ջրել, որպեսզի ես իրենց վրի փոշին դուրս գա։ Ստեղ սիբեխա երեխեք, առավոտ շուտ եմ գնացել հավաքել եկել, հիմա պետք է մոքրեինք, նայեք ինչ ընտիրա, մոտ խոշ, ես կեսուրս կմոքրի, տեսեք, այսպես։ Դրսում շատ լավ եղանակ է աղջիկներս, ինչպես տեսնում եք, արևային դա եղանակ է եւ ծաղիկները դուրս հանեցի, պետք է լուսամուտները լվանանք, վարակույրները լվանանք եւ կփորձեմ ամեն ինչ նկարահանել ձեզ համար, քանի որ դուք շատ եք սիրում իմ մաքրության տեսալով ակները, առանց ձեզ չեմ պատրաստվում գործանել, այնպես որ միասին պետք է մաքրություն անենք, այսօր չենք անելու, ուղղակի այսօր ծաղիկներն եմ դուրս հանել, բայց արդեն հենց սկսի մաքրություն անել, միասին կանենք։ Երեխեք ջան, տան գործերը վերջացրեցինք, հիմա գնում ենք երիկին դպրոցից բերելու, լավ քամիա, հասմանում ա, ես էլ եմ գալի երիկին վերցնեմ, ասի դե արի, ճիշտ ա տաքա, բայց քամին տես տաքոտ ա, ցրտոտ չի էլի, կարծենք հագնվել, ընդդեր եղանակ, այս քամին չլինի ավելի լավ ա, չէ Արսեն, ուր ես գնում երիկին բերելու, դա, ասա այո, ասա այո, ճան, շունիկը գավգավ անում, դե ձերը տուր, մեքենա չգա,
Ահա, հենց հասնում ենք այս եկեղեցու մոտ, ասում եմ մամա Աստված պապիկի տունն է։ Հաճան։ Հա, ավտո է գալիս գնում։ Ջան։ Ոտներով է խոսում, սա մեքենա։ Չգնաց ավտո։ Լասա մեքենա։ Օպրես։ Նայք ինչ սիրուն ծաղիկներ կան։ Գեղեցիկ սիրուն սարքում են։ Հայ ջան։ Հա, բոլը սորի։ Եկար։ Արսեն, ես ում տունն ա։ Ում տունն ա։ Հա, բոլը Աստված պապիկի տունն ա։ Ավտոների հիվանդ ա իմ տղեն։ Մենակ ավտո։ Ինչա։ Հայ, աղբապ ալես։ Վարել են, մնացել այդպես։ Ու այսպես զրուցելով գնում ենք, մամանայի, մամանայի։ Գնանք շուտ երիկը չգա դրսում մնա։ Հաճան։ Հոպ ալես, կատուն գնաց։ Ասում էին Աննա ջան, ճիշտ եք անում, որ Էդիկին գնում եք վերցնում բերմակ։ Երեխեք հիմա հենց դարա, ունենց թվում են կապրում, որ ես չեմ կարող թողնել, ուղղակի Էդիկը այսպես գնա, գա։ Ինչ դու քո աչքով տանես երեխուն, դպրոցում թողնես ու հետ գաս, ինչ թողնես ինքը մենակ գնա կամ չգնա։ Հիմա շատ վտանգավոր է։ Այն ժամանակ մեզ որ դասի էին ուղարկում, ոչ մի ծնող մեր հետևից չէր գալի, մենք սիրուն մեր ճանապարհը գիտեինք, դպրոց էին գնում, հետ էին գալիս։ Իսկ հիմա ահավորություն է։ Այնպես որ ավելի լավ է ուշադիր լինեք, լինի տղա թե աղջիկ, տարբերություն չկա։ Հիմա ինձ բաներ է կատարվում, որ ուղղակի ապշած ես մնում։ Դրա համար կարելի է ուշադիր լինել, երեխուն է, հա, էլի տենց ազատ թողնես ինքը, ազատ այսպես կայանա, բայց կողքից պետք է ուշադիր լինես, որպեսզի երեխը հանկարծ շեղվի։ Հա ջան։ Հա։ Գրեթե 1 թե 2 ամիս առաջ էր, երեխեք ստեղ մտել էին մի հատ մենց տարես տատիկի տուն, թոշակառու, եւ ինքը թոշա իր մահվան համար թոշակից գումար էր հավաքել, 80,000 կարծեմ ռուբլի, եւ գողացել էին այդ գումարը։ Նույնիսկ երեխաներն են ճանապարհներից վերցնում, ինչ որ տվյալներ են ճշտում, զանգում են, գումար են պահանջում, այսքան գումարը կտակ ձեր երեխային, կտակ։ Լրիվ երեխեք կյանքը դարձրել են սերիալ։ Այն ինչը որ սերիալներում ենք տեսնում, հիմա իրականություն է դառնում։ Դրա համար ուշադիր եղեք, ընդհանրապես մեկը վստահի, ինչքան էլ ուզում է երեխեն ուշադիր լինի, երեխեն ամեն ինչ հասկանա, ամեն դեպքում հետևողական եղեք, որ նման դեպքերի չհանդիպենք։ Ես շատ եմ վախում, այստեղ երկու հոգի էլ կան, այդպես մի տեսակ են էլի, տարօրինակ երեխա է, միգուցե վախացնեմ, վախից էլ ամեն ինչ առաջանում է։ Ավտո եկավ։ Ասա մեքենա։ Մեքենա։ Մեքենան եկավ։ Դա։ Ինչքան տարիքով մարդ հատ ենում, ասնով բարև Արսեն, պրիվետ։ Ում ես ասում բարև ձեզ։ Երեխակին ռակցիա չի տալիս, մենակ մենց մարդ կանց։ Ով եկավ, ով եկավ, ում տղեն եկավ, պրիվետ ջան։ Ես ոստոտ, ատը կյս բիլա։ Ստեղ էի բալես։ Համութ են գնում։ Դա այբոտ ես պսմտրեց։ Ինչ ես ուզում առնեմ։ Աղջիկներս տուն ենք վերադարձել, գնումներ կատարած, ինչպես տեսակ երկին վերցրեցի եւ խանութ գնացինք։ Մանդարին են վերցրել, երեխաների համար չիպսեր են վերցրել, մաքրող միջոցներ են վերցրել, լոգասենյակի համար, լուսամուտների համար։
Կարելի ասել, աղջիկներս, մեր մաքրող միջոցները բոլորը վերջացել էին եւ ասացի նորը գնեմ եւ տեսնեմ ինչ կա տարբեր, վերցնեմ, որպեսզի տեսնենք լավն է թե վատն է, միասին փորձարկում անենք։ Այստեղ հյութեր են վերցել երեխաների համար եւ աղջիկներս նոր, այսպես կարելի ասել, մաքրող միջոց տեսա։ Վրեն գրված էր 12-ում, գին ինչպես տեսնում եք 200 ռուբլի։ Հիմա ձեզ ցույց կտամ, այստեղ մազերիս համար մասկա եմ վերցրել եւ ոչ միայն իմ, եթե տնեցիները ցանկանան, կարող են իրենք էլ օգտագործեն, ուղղակի դեսա մազերի մասկա է, մի անգամից վերցրեցի։ Տեսեք աղջիկներս, խոսքը այս մակրող միջոցի մասին է։ Համ լոգասենյակի համար է նախատեսված, համ խոհանոցի համար, երեխեք ջան, համ մի խոսքով ձեռքերի, լվացքի, հատակի, ամեն ինչի համար է։ Շուտով միասին կփորձարկենք։